Բարի երեկո։ Վիճարկման առարկա չէ, որ մեր երկրի հիմնական խնդիրներից մեկը արտագաղթն է։ Բայց արտագաղթը ընդամենը հետևանք է։ Հետևաբար, եթե կարողանում ես պայքարել պատճառների դեմ, հետևանքներն էլ վերանում կամ առնվազն մեղմվում են։ Գաղտնիք չէ, որ մարդկանց մեծ մասը որպես կանոն հեռանում է գյուղերից։ Պատճառներն առավել քան պարզ են. աշխատատեղերի բացակայություն, հողի հետ աշխատանքի արդյունավետության ցածր մակարդակ, հեռանկարի բացակայություն, հետևաբար անորոշություն ապագայի հանդեպ և բնական մղում, առավել որոշակի դարձնել վաղվա օրը, նույնիսկ եթե այն հայրենիքում չէ։ Եթե խնդրին մոտենում ես էմոցիոնալ հարթությունում, ապա զգացողություններդ բնականաբար չափազանց մռայլ են լինելու։ Բայց եթե մենք իսկապես գիտակցում ենք, որ մարդկանց հեռանալը կոնկրետ պատճառներ ունի, և այդ պատճառների դեմ պայքարը կարող են նույնքան կոնկրետ արդյունքներ տալ, պետք է հենց այդ ուղղությամբ շարժվել։ Մեծ հաշվով, ինչ է պետք հասարակ գյուղացուն ապրելու և իր կյանքում դրական փոփոխություններ տեսնելու համար, ինչի պարագայում նա հաստատ հայացքը չի ուղի այլ երկրներին, որտեղ ապրելը բոլորովին էլ խաղուպար չէ, էլ չեմ խոսում բազմաթիվ հոգեբանական բարդությունների մասին։ Ըստ էության շատ բան պետք էլ չէ, աշխատանք, որ արժանապատիվ կյանք կապահովի մարդու համար։ Գյուղացու պարագայում, որպես կանոն, դա գյուղատնտեսական աշխատանքն է։ Ցանկացած դրական փոփոխություն այս ոլորտում ուղղակիորեն բերում է գյուղում մթնոլորտի, մարդկանց տրամադրության փոփոխության։ Եվ առավել քան բնական է, որ երբ գյուղացին զգում է, որ ինքը ոչ ոքի պետք չէ, որ իր մասին ոչ ոք չի մտածում, որ պետությունը երես է թեկել իրենից, նա վաղ թե ուշ պետք է իրերը հավաքի ու հարմար երկիր փնտրի։ Բայց երբ կանգնում ես նրա կողքին, հասկանում, որ նա միայնակ չէ, համոզում, որ իր մասին հոգում է և գոնե փորձում լուծել իր խնդիրները, իրավիճակը փոխվում է կտրուկ կերպով։ Փորձը ցույց տվեց, որ երբ պետությունը կարողանում է գոնե սկսել մտածել գյուղացուն աջակցելու մասին ու կոնկրետ քայլեր է անում, մարդկանց մոտ վերաբերմունք է փոխվում, թեկուզ փոքրիկ քայլեր, ինքնարժեքով դիզվառելիք, սերմնացու, պարարտանյութ և այլն։ Բայց նույնիսկ այս պարագայում էլ ավելի խորքային խնդիրներ կան։ Մասնավորապես նույն փորձը ցույց տվեց, որ ասենք քաղաքի կամ մարզի ղեկավարի փոփոխությունը շատ դեպքերում արդեն իսկ դրական ազդեցություն է ունենում մարդկանց հոգեբանության ու տրամադրվածության վրա։ Երբ դու տեսնում ես, թե ինչպես է պաշտոնյան, որի գործառույթը քեզ համար, ապրելու, աշխատելու համար հնարավորինս լավ պայմաններ ստեղծելն է, այդ պայմանները ստեղծում է միայն իր ընտանիքի համար, ոչ մի պարագայում չես կարող դրական վերաբերմունք ունենալ պետության հանդեպ, որը հանդուրժում է նման պաշտոնյայի գոյությունը։ Երբ դու տեսնում ես, թե ինչպես է պաշտոնյան առանց որևէ մեկից քաշվելու, յուրացնում համայնքին հատկացված նույն դիզվառելիքը կամ պարարտանյութը, կրկին ոչ մի դեպքում չես կարող դրական վերաբերմունք ունենալ պետության հանդեպ ու ինչ-որ ակնկալիքներ ունենալ այդ պետությունից։ Երբ դու տեսնում ես, թե ինչպես են փոքր կամ մեծ ֆեոդալները հարստահարում քեզ ու քո առազատներին, արամարում քո, Հայաստանի Հանրապետության քաղաքացու խնդիրներն ու զբաղվում բացառապես իրենց անձնական բանկային հաշիվները համալրելով, էլի ոչ մի պարագայում չես կարող դրական վերաբերվել պետությանդ ու լավ բանի սպասում ունենալ։ Հետևաբար, այն, որ մարդը հոգսերի տակ կգաց, դրանց լուծումը ոչ մի կերպ չպատկերացնելով, այլ երկրները ճամփա ընկնում, կոնկրետ պատճառներ ունի։ Օրինակ, եթե դու մարզում նշանակում ես ադեկվատ ղեկավար, վերացնում ես այդ պատճառներից մեկը։ Եթե հետևում ես, որ գյուղին հատկացված դիզվառելիքը կարող սեմինացում գյուղապետը չլափի, վերացնում ես հերթական պատճառը։ Եթե օգնում ես, որ գյուղացին տեխնիկա ունենա հողը մշակելու համար, ևս մեկ պատճառ ես վերացնում։ Եթե օգնում ես, որ կարողանա առանց խոչընդոտների մթերման ազնել իր արտադրանքը կամ արտահանել այն, ևս մեկ պատճառ ես վերացնում։ Եթե օգնում ես հակակարգտային կայաններ տեղադրել, ևս մեկ պատճառ ես վերացնում։ Եվ այսպես շարունակ։ Ամեն ինչ իրականում շատ պարզ է, գրեթե մաթեմատիկական ճշգրտությամբ։ Արտագաղթը վերացական, անբացատրելի մի երևույթ չէ, և առավել ևս ազգային նկարագիր, ինչպես շատերն են պնդում։ Եվ ընդհանրապես անլուծելի խնդիրներ կյանքում չեն լինում։ Լինում են մարդիկ, որոնք կարողանում են դրանք լուծել, և մարդիկ, որոնք արդարացումներ են փնտրում դա չանելու համար։ Կրկին, ամեն ինչ շատ պարզ է։ Հուսամ, որ մենք բոլորս հետզհետե առաջին խմբին ենք սկսում դասվել։ Ամենայն դեպս, այս տարվա փորձը նույն գյուղատնտեսության ոլորտում ապացուցեց, որ ցանկության դեպքում գյուղացին կարող է կապվել իր հողին, լավ բերք ստանալ ու հավատով նայել վաղվա օրվան։ Առողջ եղեք։